Սիրելի երևանցիներ, Մայր Հայաստան ավականու խմբարկության մի խումբ անդամներով այս պահին գտնվում ենք Ալեկ Մանուկյան փողոցում, այդ համասարանի հարևանությամբ։ Ունեցանք ահազանգ, որ ծառահատումների ընթացքում հերթական միջադեպն է գրանցվել։ Օրեր առաջ Թումանյան փողոցում էր եղել բռնություն ազգային առաջընթացի ավականների նկատմամբ։ Այսօր բլոգերներից մեկի հանդեպ են որոշակի հարկադրանք կիրառել, հեռախոսը վայր ընկել, միկրոֆոնը վնասվել, հարկադրել են նույնիսկ տեսագրությունը ջնջել։ Մենք տեղում արձանագրում ենք, որ ծառերը ամբողջ Ալեկ Մանուկյանի ես հատվածում հատվում են, և ցանկացած մտահոգ քաղաքացի, ավականո անդամ, որևիցե անհատ, որ լայվով մոտենում է իրենց, նաև այս լայվով իշխանության եկած քաղաքական ուժի ենթակայությամբ գործող կառույցները այդ լայվից բարձրիթավորվում են և հարկադրում են անջատել։ Հետևաբար մենք գործ ունենք մի իրողության հետ, որ լայվով եկածները լայվից որոշակի բարձույթներ են դրսևորում։ Իրենք ինչպես լայվով եկել են, այնպես էլ լայվով գնալու են։ Քաղաքացիները արդեն իրենք մոտենում են և փորձում են պարզաբանումներ ստանալ, թե ինչ պատճառով է, որ համատարած ծառահատում է։ Այնտեղ ինչ որ կարծես թե մասնագիտական ինչ-ինչ բացատրություններ են փորձում տալ, բայց ակնհայտ է, որ գործընթացը ցավոտ է և տարբեր սոցիալական հարթակներում նաև խոսում են այս հատված ծառերը փոխարինելու գործընթացում, նոր ծառերի տեղադրման հետ կապված կոռուպցիոն գործարքների վերաբերյալ։ Հետևաբար այսպես խնդիրը սոսկ ծառերը չեն, հին ծառերը նորով փոխարինելը չեն, կա հանրային մեծ աղմուկ, կա լարվածություն, կա ագրեսիա, կանաչապատման աշխատակիցները հյուրընկալ չեն իրենց մոտեցողների հանդեպ։ Մայր Հայաստան խմբակցությունը այս պահին տեղում է, փորձում է իրավիճակը գնահատել և հասկանալ խնդիրների հետագա զարգացումները։ Ամենամանրամասն կերպով փորձենք հանրությանը իրազեկել գործընթացի հետագա զարգացումների մասին, հետամուտենք լինելու, որ բռնության բոլոր հնարավոր դեպքերը կանխվեն, բռնություն կիրառողները ստանան պատիժ, ինչպես նաև հին ծառերի հատումը և նոր ծառերի փոխարինումը հնարավորինս լինի թափանցիկ և կոռուպցիան տեղ չունենա Երևանում։ Աշխարհին այսքանը, շնորհակալություն։